Հայրենակիցներ, իրականում Հայաստանի Հանրապետությունը այսօր ավելի ուժեղ է, ավելի ընկալելի է, ավելի ապահով է եւ անվտանգ է, քան երբևէ։ Եւ դա ոչ միայն նախաստորագրած փաստաթղթերով, դիվանագիտական որոշակի շփումներով է այն երկրների հետ, որոնցից որոշակի սպառնալիք կարող ենք ակնկալել կամ ունեցել ենք, այլ դա նաև մեր խաղաղության խաչմերուկ կոչվող նախագծով է։ Այսինքն մենք պատկերացնում ենք, որ համագործակցությունը, շփումը, միմյանցից փոխկապվածությունը, փոխշահավետությունը, սա լավ հիմք է հետագայում եւս խաղաղությունը ուրեմն երկարացնելու, ունենալու, հարատև միգուցե ունենալու համար։ Ինչ վերաբերում է ընդդիմադիրների թեզերին, խնդրում եմ սրան ուշադրություն չդարձնել, որովհետև ընդդիմությունը ընդամենը արդարացում է փնտրում, որովհետև իրենք այն մեկ օրակարգը, որով մտել են խորհրդարան, այն է իշխանությանը հեռացնել, տապալել են եւ ինչպես տեսնում եք, մենք գնում ենք հաջորդ ընտրություններին, հերթական ընտրություններին 26 թվականին, որում քաղաքացիական պայմանագիրը միանշանակ է, նաև ձեր տված ուրեմն խոսքերից եւ աջակցական, հա, խոսքերից եմ հղում անում, որ էլի ունենալու է իշխանություն, մեծամասնություն։